Միշտ քաղաքացիներ դիմում են անօրինական քայլերի։ Հիմա դա այդքան էլ տարածված չէ, բայց ամեն դեպքում նման պրակտիկա Հայաստանի Հանրապետությունում տարածված է եղել և վստահ եմ բոլորդ ունեք նման ծանոթներ, ընկերներ, ովքեր դիմել են նման քայլերի կամ ցանկացել են դիմել։ Եվ երրորդ խումբ այն Հայաստանի Հանրապետության ոչ քաղաքացի, բայց ազգությամբ հայերն են, ովքեր ունեն այլ երկրների քաղաքացիություն և պարտավորված չեն ծառայել բանակում, բայց ցանկանում են ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Նրանք չեն գրում դիմում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, որովհետև դրանից հետո կպարտավորվեն ծառայել բանակում 2 տարի ժամկետով, բայց 1 ամիս արագացված ծառայելու հնարավորության դեպքում նրանցից շատերը համոզված են, կցանկանան և կստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և կօգտվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ընձեռված բոլոր իրավունքներից։ Սա այս մասով ես նշեցի, թե որն է օրենքի նախաձեռնության նպատակը և ովքեր են հնարավոր շահառուները օրենքից, և ես ասեմ նաև մուլտիպլիկատիվ էֆեկտը, ինչ ենք մենք սրա արդյունքում ստանալու։ Մենք Հայաստանի Հանրապետություն ենք վերադարձնելու մեր այն քաղաքացիներին, ովքեր ցանկանում են այսօր գալ, սակայն քրեական պատասխանատվության չենթարկվելու կամ չծառայելու հանգամանքով պայմանավորված, դեռևս չեն գալիս։ Նախ մենք Հայաստան կբերենք այդ քաղաքացիներին, կստեղծվեն նոր աշխատատեղեր զինված ուժերում պայմանագրային զինվորական ծառայության տեսքով, և մեր բանակը կհամալրվի ֆինանսական միջոցներով։ Ինչի հետևանքով բանակում մեծ թափով տեղի կունենան բարեփոխումներ։ Ես ճիշտ ասած շատ երկար եմ մտածել այս օրենսդրական նախաձեռնության մասին և մի շարք հարցումներ եմ կատարել, և կցանկանամ որոշ տվյալներ այնուամենայնիվ հաղորդել ձեզ։ Օրինակ բանակում այսօր ծխող զինվորների թվականակը պաշտոնական տվյալներով 70% է, այսինքն բանակում ծառայող մեր զինվորների 70%-ը ծխում է, և նրանց մի մասն սկսել է ծխել զորակոչվելուց հետո։ Ես ա կասեմ ինչ ենք անելու։ Ես այս թիվը ճիշտ ասած պաշտպանության նախարարությունից հարցում եմ արել, և առաջի հարցման ժամանակ պատասխան եմ ստացել, որ զինված ուժերը նման հաշվառում չի վարում, և մենք չունենք տվյալներ, թե մեր զին ծառայողների քանի տոկոսն է ծխում։ Ես անհանգստացել եմ սրանով և պաշտպանության նախարարին խնդրել եմ նման հաշվառում վարել և ամեն դեպքում տեղեկացնել, թե մեր զին ծառայողների քանի տոկոսն է ծխում։ Սա ինչով է պայմանավորված։ Եթե մեր պաշտպանության նախարարությունը չի վարում հաշվառում, թե մեր զին ծառայողների քանի տոկոսն է ծխում, նշանակում է պաշտպանության նախարարությունը չի հետաքրքրում այդ հարցը։ Եթե չի հետաքրքրում, ուրեմն դրա դեմ չի էլ պայքարում։ Ես առաջարկել եմ նման հաշվառում վարել, թիվը ֆիքսել և պայքարել դրա դեմ։ Ինչ եմ ես առաջարկում։ Ինչպես շատ ուղիղ կապ ունի, ես առաջարկում եմ, որ մեր քաղաքացիների վերադառնալու դեպքում և այդ 10 միլիոն դրամները մուծելու դեպքում գումարի կեսով ներգրավվել պայմանագրային զինծառայողների և գումարի մյուս հատվածով կառուցել նոր մարզասրահներ բոլոր զորամասերում, որոշ տեղերում հագեցած նաև լողավազաններով, և մեր զինված ուժերում ծառայող զինծառայողներին խրախուսել զբաղվել սպորտով, ինչի հետևանքով նաև կքչանա ծխող զինծառայողների թիվը և կունենանք ավելի մարտունակ բանակ։ Ես կարծում եմ, որ զինված ուժերում ծառայող և մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողները պետք է ունենան իրավունք 15 օր սահմանում մարտական հերթապահություն իրականացնելուց հետո, երբ իջնում են զորամաս, կարողանան մարզվել, ինչու չէ նաև լողալ, և այդպիսով վարել առողջ ապրելակերպ, ինչը նաև կխթանի մեր քաղաքացիների մոտ ծառայելու ցանկության բարձրացմանը, և նաև սրանով կխրախուսենք նաև պայմանագրային զինվորական ծառայողների ներգրավելը։ Լսում եմ, արդեն կպատասխանեմ հարցերին։
դուք նշում եք, թե ովքեր են թիրախայանքում, այսքան մարդիկ, ովքեր ցանկանում են գալ Հայաստանի քաղաքացի դառնալ ու այդ 10 միլիոնը վճարեն արագությունը։ Նախ, սկսենք ընդենց, որ ոչ բոլորը հնարավորություն է 10 միլիոն դրամը վճարելու, հետևաբար արդեն սա կարող է նույնիսկ խանգարել այն մարդկանց, ովքեր ցանկանում են դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, զուտ գումարը չունենալու պատճառով, ուղղակի պարզապես ընդհանրապես։ Ինչին է խանգարում, նրանք հիմա կարող են գալ և ծառայել 2 տարի և ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի սկզբում և ծառայել 2 տարի, որևէ սահմանափակում չկա։ Պան Սարգսյան, դուք չեք կարծում, որ այս օրենսդրական նախաձեռնությունը ավելի շատ հնարավորություն է դունևորների հարուստների համար, որտեղ իրենք գումարը կտան, իրենց շատ հեշտ ու հանգիստ կազատեն իրենց տղաներին բանակից, հիմա չեն կարողանում կամ շնորհակալ եմ կարողանում, իդեպ բանակը կհամալրվի ավելի շատ ունեզուր ընտանիքների։ Շնորհակալ եմ հարցի համար, ամենահաճախ հնչող հարցն է։ Ես մասամբ եմ այդպես կարծում, և մեկնաբանություններին հետևելով բազմաթիվ քաղաքացիներ այդ հարցը բարձրացնում էին և ասում, որ այդ ես իրականում օրենքի նախագիծը շրջանառության դնելուց առաջ ես մեկնաբանությունների բովանդակությունը ամբողջությամբ պատկերացրել եմ և անգամ գիտեի, թե ինչ տարատեսակով է այդ կոմենտները գրվելու և ովքեր են գրելու։ Ես ասեմ, որ ունևոր, ձեր նշած ունևոր, այսինքն 10 միլիոն դրամ ունեցող քաղաքացիները, նրանցից շատ շատերը այս պահին գտնվում են արտերկրում և պատրաստ են վերադառնալ։ Ես ցանկանում եմ նրանց տալ այդ հնարավորությունը, այլապես նրանք այդ քայլին չեն դիմում։ Պատկերացրեք, վերջին 10 տարին կամ վերջին 20 տարին ընտանիքով արտերկրում ապրած քաղաքացին, ով գրեթե հայերեն չի կարողանում խոսել, միևնույն է նրան ասում ենք, դու պետք է հայրենասիրությունից ելնելով անպայման գազ և 2 տարի ծառայես։ Նա ասում է, որ իմ կյանքը ես կառուցել եմ արտերկրում, ես ցանկանում եմ Հայաստան գալ ին որպես տուրիստ, օրինակ, կամ ցանկանում եմ գամ իմ ընկերների, բարեկամների ուրախ առողջություններին, օրինակ հարսանիքներին, կամ կներեք, կամ դժբախտ առիթներին, օրինակ, հաճախ կան դեպքեր, որ բանակից խուսափած հայրենակիցները, մեր ովքեր գտնվում են արտասահմանում, և նրանց բարեկամներից մեկի հետ դժբախտ դեպք է պատմում, նրանք չեն կարողանում գալ Հայաստան այդ առողջություններին մասնակցել, որովհետև հետապնդվում են։ Սա խմբերից մեկն է։ Այսինքն մենք տալիս ենք նրանց հնարավորություն գալ մեկ ամիս ծառայել, մենք ուզում ենք ֆիքսենք, որ այսօր մենք նրանց տալիս ենք միայն մեկ հնարավորություն, ասում ենք, դուք սպասեք, թող ձեր 27 տարին լրանա, նոր կվերադառնաք, կմուծեք 3-6 միլիոն։ Ես առաջարկում նրանց տալ հնարավորություն վերադառնալ 25 տարեկանում, 26 տարեկանում, 24 տարեկանում, վերադառնալ, մուծել 3 անգամ ավելի շատ և ծառայել։ Ես ասեցի, սկզբից նշեցի, որ Հայաստանի բնակվողներին, Հայաստանը բնակվողներին նույնպես վերաբերվում է, բայց հիմնական թիրախը մեր Սփյուռքի հայրենակիցներն է։ Շատ լավ, ստեղ բնակվող հարուստ քաղաքացիները նույնպես խուսափում են ծառայությունից շատ հաճախ, մեկնելով Հայաստանից։ Նույն սոցիալական անարթայությունը այստեղ նույնպես ակնհայտ է դառնում, երբ օրինակ 2 համադասարանցիներ, մեկը դպրոցը ավարտելուց հետո գնում է ծառայության, մյուսը, ով ավելի ունևոր ընտանիքից է, մեկնում է Եվրոպա սովորելու կամ Ամերիկա կամ էական չէ որտեղ, և չի վերադառնում մինչև 27 տարեկանը լրանալը։ Նա լքում է հայրենիքը, իր հետ տանելով իր ֆինանսական միջոցները, հաճախ նաև իր ընտանիքի անդամներին, հետո նաև իր ընկերներին։ Ես ասում եմ, որ մենք տանք հնարավորություն չլքել Հայաստանի Հանրապետությունը։ Ես համոզված եմ, նրանցից շատերը պատրաստ կլինեն և հաճույքով կծառայեն արագացված ընթացքում։ Այսինքն շատ հաճախ ոչ թե նկում են, այլ նախկինում ընդունված էր այդ մասին շատ է գրվում, որ հենց գումար վճարելով ազատվում էին կամ իրենց հարմար ծառայության վայր են ընտրում։ Հիմա ստացվում է արդեն օրինական վճար վճարելով ընդամենը 1 ամիս կծառայեն։ Հիմա ստացվում է, որ ես նախատեսում եմ հնարավորություն ծառայել, չխուսափել ծառայությունից և չլքել երկիրը կամ լքած լինելու դեպքում վերադառնալ հայրենիք։ Պարոն Սարգսյան, վճարում կատարած և 10 միլիոն վճարած մարդը մի ամիս ծառայած ինգրկույք պիտի ստանա, և մի հարց, լավ, դրան պատասխանեք։ Այո, պետք է ստանաս ինգրկույք։
Իսկ պաշտպանության նախարարության հետ քննարկում ունեցել եք նախագծություն, ինչից առաջացավ, ձեզ դիմել են, միգուցե դիմել են պաշտպանության նախարարին։ Ինձ եկա, ինձ տարբեր հանգամանքներով տարբեր քաղաքացիներ են դիմել եւ այս հարցը շատ երկար քննարկել ենք, նաեւ ես իմ պատգամավոր մի շարք ընկերների հետ եմ քննարկել։ Պաշտպանության նախարարի հետ այս հարցով դեռևս զրույց չեմ ունեցել։ Փորձել եմ քննարկումներ ունենալ պաշտպանության նախարարի հետ, պայմանավորվել ենք, բայց դեռևս չի հաջողվել։ Քննարկում եմ ունեցել պաշտպանության փոխնախարարի եւ մի շարք բարձրաստիճան սպաների հետ։ Եվ եկել ենք մի համոզվամ, որ պետք է հարցը քննարկվի, լրջորեն քննարկվի, այսինքն բարձրացած ոչ մի թիվ վերջնական չէ եւ հնարավոր է քննարկել, այսինքն այն մարդիկ, ովքեր ասում են դեմ է, ես առաջին հարցը որ տալիս եմ, իսկ դեմ կլինեի, եթե արագացված ընթացակարգով ծառայությունը լիներ 1 տարի եւ մուծեին 50 միլիոն դրամ, օրինակ ես նկատեցի, որ ձեր մեջ կան մարդիկ, ովքեր դեմ են, չէ՞, օրինակ դուք դեմ եք, ես ոնց հասկացա, կողմ կլինեք, եթե արագացված ծառայությունը տևի 1 տարի եւ մուծեն 50 միլիոն դրամ։ Իսկ եթե 100 միլիոն դրամ մուծեն, դեմ կլինեք։ Հիմա կարող են, եթե հնարավորությունը։ 100 դեպքում, դեպքում համաձայն եք։ Բայց 80 միլիոնի դեպքում համաձայն չեք լինի։ Տեսեք, գումարը հաշվելուց, դե ինչու եմ ես այս հարցը բարձրացնում։ Օրինական դաշտ կբերեք այն մարդկանց, որոնք լրի վիրաս բանակի երեխեքին ազատում են։ Օրինական կերպով կասեմ, բոլորը դա։ Իսկ դուք ինչ եք ա։ Օրինական։ Տեսեք։ Շատ լավ։ Զենք բռնել ինքը սովորելու է արագացած ընթաց։ Խնդրում եմ լրություն։ Դա ձեր կարծիքն է։ Ես նշեցի արդեն։ Տեսեք։ Պատերազմական մեկ ամսից հետո։ Իսկ ցանկանում եք դուք խոսել, ուզում եք դուք եկեք։ Եթե մարդկա ուզում է իմ տեղը հարցին պատասխանի, եկեք նստեք իմ տեղը։ Խնդրում եմ լրություն պահպանել եւ հարցերը տալ 1-1։ Տեսեք, այդ քաղաքացին, ով այսօր միևնույն է խուսափում է կամ արդեն խուսափել է ծառայությունից եւ գտնվում է արտասահմանում, նա միևնույն է չի վերադառնում։ Նրան հայրենիք բերելով մենք նրան տալիս ենք ծառայելու հնարավորություն։ Նախ ինքն է ծառայում եւ ընդգրկվում է պահեստազորում եւ պարտավորվում ներկայանալ զորահավաքներին, այսինքն այն քաղաքացին, ով հիմա գտնվում է օրինակ Ֆրանսիայում, գալիս է Հայաստան, ծառայում, ընդգրկվում է պահեստազորում եւ պատերազմի դեպքում կամ զորահավաքի դեպքում նա պարտավորվում է ներկայանալ։ Չներկայանալու դեպքում հետապնդվում է քրեական օրենսգրքի 327-րդ հոդվածով, որը նախատեսում է կալանք միջև 5 տարի ժամկետով։